Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կանիկ դանել են։ Հարցս հետևյալն է, ուրեմն բազմաթիվ մամուլում հրապարակումներ են լինում, որտեղ որ այս կամ այն պաշտոնյայի հետ փոխկապակցված անձիկ մասնակցում են մրցույթներին և այդ մրցույթների ընթացքում շահում են տարբեր տիպի տենդերներ, մասնավորաբար մի քանի շաբաթ առաջ մամուլում հրապարակվեց Գարիկ Սարգսյանի հետ կապված Վեդու համայնքի քաղաքացիական պայմանագրի ղեկավարի մասն է խոսքը, որ իր քերուն տենդերը իրականացվել է այդ տենդերը և 18-ից մինչև 24 թվականը, եթե չեմ սխալում, 506 միլիոն դրամի ընդհանուր տենդեր աշահել, որը որ ժամանակին նաև իր խորհրդականն է եղել, հիմա էլ ավականու անդամը, այսինքն ոնց ա լինում, ես ուզում ձեր գնահատականը լսեմ, ոնց ա լինում, որ այդ փոխկապակցված անձիկ նման խոշոր ծավալի տենդերներ են շահում և լրիվ ուրիշ բանով զբաղվող կազմակերպություն, շինանյութի վաճարքով զբաղվող կազմակերպության ղեկավարը, այսօր ջրագծեր, գազի գծեր կառուցելու թույլտվություններ է ստանում և շահում, ամենակարևորը շահում են այդ տենդերները, ձեր գնահատականն եմ ուզում հասկանալ, նաև վերջին շրջանում էլի հրապարակումներ եղավ, որ տարբեր համայնքի ղեկավարներ իրենց եղբոր անունով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովներ, եթե չեմ սխալվում, նաև ինչ-որ թուգանք էր սահմանել 300,000 դրամի չափով, որ իր եղբորը հող էր վաճառել, այսինքն այս թեմաների հետ կապված ձեր գնահատականը, ձեր տեսլականը, այսինքն ոնց ա լինում, որ նման կոռուպցիոն սկանդալներ ա լինում, լավագույն դեպքում տուգանվում են ամենաշատ 300,000 դրամ, որ չրչին կոպեկներ են, էլ ասենք այն վնասը, որը որ հասվում ա պետությանը։ Արձագանքի ժամանակ։ Իրականում նորից նշեմ, որ օրենքով ամրագրված է այդ բոլոր հարաբերությունների կարգավորումները, եթե առկա է շահերի բախում, եթե խախտվել է որևէ սահմանափակում, որը որ ամրագրված է օրենքով հստակ, այդ դեպքում նաև նախատեսվում է տուգանք։ Եվ կարծում եմ, որ տուգանքը նախատեսված օրենսդրի կողմից սահմանված է, և դա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը զուտ կիրառում է օրենքով սահմանված բոլոր կառուցակարգերը։ Եվ իմ գնահատականը կոռուպցիայի հանդեպ նշեմ, որ այո, եթե կան կոռուպցիոն ռիսկեր, եթե առկա է կոռուպցիոն գործարքներ, ապա օրենքով պետք է պատժելի լինի դա և համապատասխան նշված նորմատիվներով և նորմերով պետք է պատժվեն։ Իհարկե կոռուպցիայի նկատմամբ իմ դիրքորոշումը չի կարող փոխվել ցանկացած պարագայում, և ինչը որ սահմանվում է օրենքով, ինչը որ կարող է հանգեցնել օրենքի խախտման, դա պետք է լինի պատժելի։ Խնդրեմ, արձագանք։ Ընդհանուր բնույթի բաներ եք ասում, կներիք, բայց ոնց որ բաժակաճառերի բանից ելնելը, մենք կան օրենքներ, բայց մենք գիտենք, որ կան օրենքներ, բայց ասածս էնա, որ այդ օրենքները խախտվում են, և դուք հիմա հավակնում եք մի պաշտոնյա, ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, որ դուք պտի ձեր տեսլականը ասեք, գնահատականներ տաք, ասեք նաև գործընկերս էլ ասեց այդ մեկ անձից գնումների հետ կապված, որ խայտառակ վիճակում այսօր։ Եվ նաև հստակ գնահատականներ պետք ա տրվի այն մարդկանց, որոնք որ պաշտոններ են զբաղեցնում, և իրենց հետ փոխկապակցված մարդիկ, իրենց խնամիները, ծանոթները, եղբայրները այսօր տենդերներ են շահում, և այդտեղ շատ մեծ կոռուպցիոն ռիսկերի տեղ կա, և դրա մասին մամուլում բազմաթիվ հրապարակումներ կա, առնվազն դուք պիտի մամուլի ծանոթանայիք ինչ ա կատարվում, և այդ հարցերին մի քիչ ավելի սպառիչ պատասխանեք, մի քիչ ավելի ձեր տեսլական ասեիք, հիմա ասում եք, թե օրենքներ կան, այդ օրենքներով են կարգում, մենք գիտենք, որ օրենք կա, միշտ էլ օրենքները կան, բայց այդ օրենքները խախտվում են տարբեր տարիների ընթացքում, դուք պիտի այդ ասեիք,
թե չէ ով ասում որ անկախության մեր այս ժամանակահատվածում օրենք չի եղել։ Միշտ էլ օրենք եղել է, բայց այդ օրենքները շրջանցվել են։ Դրա մասն է խոսքը, թե չէ մենք գիտենք որ օրենք կա Հայաստանում։ Այսինքն դատավճիռ եք ուզում կայացնենք այստեղ։ Դա ասում եք խախտվել են դատավճիռ կայացրել։ Համեցեք, խնդրեմ, տեխնացույն ասենք կոնկրետ քեյսից հարց եք տալիս, մենք ասեք, մեղավորա թե մեղավոր չէ, դատավճիռ եք ուզում, էլի։ Խնդրեմ։ Համեցեք։ Քանի դեռ ես տեղյակ չեմ, հստակ փաստերի չեմ տիրապետում, ես չեմ կարող որևէ կարծիք արտահայտել։ Հաջորդ հարցի համար Արծվիկ Մինասյան, համեցեք։